Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի էզոթերիկ աստղաբան նկարիչ Գուրգեն Հովանիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Հովանիսյան, 2022 թվականը մեկնարկեց կրկին լարված ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, համաճարակներ, սառը պատերազմներ, եւ Հայաստանում եւս կարծես թե լուսաբացները խաղաղ չեն, նաեւ երկրաբանական որոշակի աղետների հետ արդեն իսկ գործ ունենք, հա։ Ինչ սպասել 2022 թվականից, որը իր իրավիրավունքների մեջ է մտել արդեն փետրվարի 1-ից աստղաբանական առումով, հա, ինչ սпасել։ Հա, դեռից է կսկսենք, ինչով է պայմանավորված։ Պայմանավորված է նրանով, որ մեր կյանքը փոխվում է, մոլորակի հետ կապված էներգիաները փոխվում են, իսկ մարդը չի փոխվում։ Դրա հետ է կապված, եթե կարճ, բայց կարծում եմ, այստեղ բացելու թեմա կա։ Տեսեք, այն ինչ որ մենք դիտարկում ենք, ինչ որ դուք այդ բոլոր հենց նեգատիվ երևույթները, որ նշեցիք, դրանք դիտարկման արդյունք են, դրանք արդեն վերապրված հնի հետ կապված, եթե մի ժամ առաջ տեղ ունեցածը նույնպես պատմություն է, նույնպես հին է, հնի հետ կապված վերլուծություններն են, որը դառնում են ներկայի մի մաս և որոշակի կանխորոշում է տալիս ապագայի հետ կապված հարցերում։ Տարվա կտրվածքը, տարվա երևույթը մենք ձեր եթերից նշել ենք, որ կապույտ վագրի տարին է, ջրային, և իր հեղուկ տարերքի մեջ գործելով ինքը շատ արագ տրանսֆորմացիաների, փոփոխությունների խորհուրդը ունի, ազդակը ունի, այսինքն նրանք, ովքեր կհետևեն դրան և կզգան, թե ինչ է կատարվում իրենց հետ, տեզերքի հետ, մեր մոլորակի հետ, կարողանան իրենց չարտահայտված էներգիաները ավելի հնարավորինս լայն բացելու կամ ուղակի հասկանալու, կօգտվեն թե չեն օգտվի, դա արդեն ուրիշ խնդիր է, սրա հետ է կապված։ Նաև Մարսի տարին է իր ամբողջ էներգիաներով և այսպես ակտիվ դրսևորումներով, որը դե Մարսի խորհուրդը հենց դա է, չէ, էներգիաների ամբողջ կուտակումը, ամբողջ այդ միաձուլումը, որը ազդում է բոլորի վրա։ Սա տարվա հրահանգն է, թե ինչպեսի կգնա, այսինքն շատ կտրուկ անցումներով է գնում և ձեր նշած երևույթներին նաև ավելացնենք, որ բացի այդ ամեն ինչից կա նաև ընդվզումների որոշակի ալիք, որ մարդկանց խոշոր զանգվածներ ամբողջ աշխարհով, տարբեր երկրներում այլևս չեն ցանկանում ապրել այնպես, ինչպես իրենց ցուցվում է է տալիս։ Սա նույնպես նշենք այդ երևույթների հետ համընթաց և այստեղ փոփոխությունների այսպես նոր շունչը կարծես թե զգացնել տալիս է իրեն։ Իսկ ընդհանուր առմամբ, ինչ վերաբերվում է այդ փոփոխություններին, երևույթների ծանր կամ թեթև լինելուն, մենք ուղղակի պետք է, կարծում եմ, էզոթերիկայի տեսանկյունից հիշենք, որ ամեն ինչ այնպես չէ, ինչպես մենք տեսնում ենք, իրականությունը բացարձակ այդպես չէ, ինչպես մեզ ընկալվում է, մեր կողմից ընկալվում է, և այս առիթով մի փոքր երևույթը խորանանք ինքնագիտակցման մեջ։ Միայն այս ճանապարհով անհատը կարող է ինքն իրեն հասկանալով, ինքը իր երևույթը, իր գոյությունը ընկալելով և բացահայտելով կարողանա դուրս գա այս ամբողջ պատրանքների շարքերից։ Հնդիկները ասում են մայա, եվրոպական փիլիսոփայությունը մատրիցա, և այլն, և այլ։ Դա իր խաղը անելու է, մայան իր այսպես օրենքներ ունի այսպես կոչված ճակերտներով, և իր բնույթը այդպիսին է, լավը դառնում է վատ, վատ դառնում է լավ, նեգատիվը պոզիտիվ, և այսպես անթատ փոփոխվում է, դա այդ տենդենսն է։ Պարոն Հովանիսյան, դուք զրույցի սկզբում նշեցիք, որ աշխարհը փոխվում է, մարդիկ չեն փոխվում, ճիշտ հասկացել։ Դա ես ընդհանուր առմամբ ընդհանրացնելով ասեցի, մարդիկ, ես նկատի ունեմ, բոլորը չեն փոխվում, բայց հիմնական զանգվածը չի փոխվում, այն ովքեր որ մնում են այն վիճակի մեջ, որը իրենց համար հաճելի է, այդ կոմֆորտի վիճակի մեջ, նրանք չեն փոխվում։ Իսկ առհասարակ հնարավոր է, որ օրինակ չար մարդը կամ նախանձ մարդը, ատելությամբ լի մարդը միանգամից փոխվի, գիտակցորեն փոխվի,
Չէ, դա որակավորումը միանշանակ չար մարդ եւ միանշանակ բարի մարդ գոյություն չունի։ Մարդը որպես էներգետիկ համակարգ ինքը կարողանում է էներգիա արտահայտել եւ վերցնել էներգիա։ Նայած թե նրանից թե ինչ կենսակերպով է ապրում, ինչ ուժերի հետ է ինքը ուրեմն հարաբերվում։ Ուժերի նկատ հանգած չմտածեք ինչ որ մի այլ կարգ երևույթների մասին։ Դա էլ իր հերթին, դա էլ չբացառեմ, բայց ուժեր կարող են լինել մեդիան, օրինակ։ Ուժեր կարող են լինել իր հարազատները, հարևանները, ընկերները, իրենք ովքեր որ ազդեցություն ունեն անհատի վրա։ Իսկ մարդու ընտրությունը այստեղ կայանում է նրանում, թե ում է ընտրում որպես իրեն շրջապատող մարդկանց, հա, իրեն շրջապատող էներգիաների տեսակ, ում է ընտրում, ինչից ելնելով է ընտրում։ Եթե մարդը որոշակի ընթացքում ինչ-որ ցավ է ապրում կամ ինքը իրեն արդեն ուրեմն զոհի կարգավիճակով է զգում, որոշակի պայմաններում անգիտակցորեն կամ ենթագիտակցորեն կանչում է որոշակի օգնություն, իսկ շատ դեպքերում, եթե դա անգիտակցորեն է, այսպես ավելի խավար միջավայրի մեջ է մտնում եւ սկսում է չարանալ։ Սկզբից ինքը իր հանդեպ, որտեւ չի կարողանում ներել իր թույլությունը, որի պատճառով այսպես կոչված տարապանք է ապրել կամ ցավ, եւ նմանատիպ դաշտ է ստեղծում իր շրջակայքում։ Այդ դաշտը գրավում է նմանատիպ էներգիա։ Եթե նեգատիվ է ստեղծում իր շրջապատում, ինքը նեգատիվ էներգիաներ է ձգում դեպի իրեն։ Եվ մի պահ արտանալով, որ արդեն չի ուզում, դե մարդը ոչ մի նորմալ մարդ չի ուզում նեգատիվի մեջ ապրել, տեսնում է, որ իր շրջապատում արդեն բավական լայն քանակությամբ այսպես նեգատիվ կրողներ կան, որոնք իրենց էգրեգորի համաձայն արդեն սկսում են իրեն թելադրել, թե ոնց ապրի, ինչ անի։ Սովորաբար այդ մարդիկ համարում են վատ, ինչպես ասիք, չար, որովհետև արդեն անգիտակցորեն են սկսում գործել եւ չեն կարողանում դիմադրել այդ ամեն ինչին, ինչը որ իրենք են ստեղծել, բայց չհասկանալով։ Եթե այս մոդելը վերցնենք որպես տարբերակ, այստեղ իհարկե մարդը կարող է լրիվ փոխել իրեն, բայց պետք է փոխել իր ամբողջ կենսագրությունից սկսած, մինչև շրջապատը, մինչև ամեն ինչը։ Դա խորը մեկուսացման եւ խորը մեդիտացիոն վիճակի մեջ պետք է հասկանա եւ դուրս գա։ Այդ դուրս գալը կարող է տևել վարկանից ավելի կարճ։ Այստեղ խնդիր չկա այդ առումով։ Ուղղակի այստեղ ինչ ենք անդրադնում, չեմ նշում, որ ինքնագիտակցմամբ եւ ինքնահետազոտման միջոցով կարող է դա արվել, որովհետեւ մարդը քանի դեռ չգիտի ինքը ով է, ինքը ենթարկվելու է այն բոլոր տարերային կիսաքաոսի կամ քաոսի ուժերի, որոնք թելադրելու են իր լինելը։ Եթե այս տեսանկյունից նայենք, այդ որ խոսքի սկզբում մեր նշեցինք, որ մոլորակը փոխվում է, իր դաշտը փոխվում է, ավելի նուրբ էներգիաներ են առաջ գալիս, իսկ խոշոր զանգվածները մնում են այն վիճակում, ինչպես որ կան, հա։ Նույնպես դրա հետ է կապված։ Այսինքն այստեղ փակ լինելով ուղղակի զգացողությունն է փակվում, այդ արագ ընկալելու նորը եւ գործի մեջ դնելու հնարավորությունն է փակվում, որովհետեւ հանի հետ կապված հիշողությունները եւ ապրումները դեռևս ներկայում կան։ Այսինքն ինչ-որ մի մեռած բան, որը ներկայում ձեզ փորձում է ինչ-որ վիճակների մեջ գցել։ Պահերի տակ յուրաքանչյուր անձ, չգիտեմ, քանի վայրկյան կտեվի, քանի րոպե կտեվի, բայց բոլորի մոտ մի պահ արտնացում տեղի ունենում է։ Սա էլ նշենք։ Եվ այդ ժամանակ, եթե նրանք կարողանան օգտվել այդ արտնացման շրջանից եւ ավելի մեծացնել այն, ինչ որ իրենց բավականություն է պատճառում, եւ հոգեվոր եւ ֆիզիկական բոլոր դաշտերում, այդ ժամանակ արդեն շատ բան ինքնաբերաբար կփոխվի։ Պարոն Հովանեսյան, վստահ եմ դուք էլ լսած կլինեք, որ շատ դեռևս 2000 թվականից, 2000-ական թվականից մի մարդկանց մի մաս կա, որ ասում է՝ հիմա աշխարհի վերջ է գալու, շուտով աշխարհի վերջ է լինելու։ Ու մեր նախորդ հարցազրույցի ժամանակ եւս եթերում դուք որ ասում եք, որ աշխարհը գնում է փոփոխության, շատերը մեր հետևորդները նշում էին արդյոք աշխարհի վերջի մասին է խոսքը, որ աշխարհը գնում է փոփոխության։ Խնդրում եմ այս առումով մի փոքր մեկնաբանել։ Աշխարհը մենք ընկալում ենք մեր գիտակցությունից ելնելով։ Ինչպես բանականությունը կարողանում է վերլուծել եւ պատկերացում ունենալ, դա մենք կարող ենք համարել աշխարհ։ Ես չգիտեմ ուրիշները ինչ են համարում աշխարհ։ Եթե ելի եմ կրկնում, օբյեկտիվ աշխարհի մասն է խոսքը, ապա յուրաքանչյուր անձ ունի սուբյեկտիվ մտածողություն։ Այդ սուբյեկտիվիզմից փորձում են օբյեկտիվը հասկանալ։ Դարձավ որ ելի սուբյեկտիվ է։ Այսինքն յուրաքանչյուրի գլխում այդ պատկերացումները աշխարհի մասին ինդիվիդուալ են եւ
որոշակի նաև ընդհանրություններ կա, քանի որ մենք բոլորս մեկ էներգիայի մեջ ենք գործում մեծ հաշվով։ Հովհանես Գուրզադյանը ժամանակին մի այսպեսի միտք ուներ, որ ամեն ինչը, սկսած գալակտիկաները, աստղերը եւ մարդը նույն տարերկներից են կազմված, նույն մասնիկներից, շատ նուրբ մասնիկներից։ Ու ատոմից էլ փոքր մասնիկներ կան, երբ թե գիտեք, չէ՞, նեյտրոններ, քվարկներ եւ այլ քվանտային արդեն մտածողության մասն է խոսքը, եւ ոնց ասեմ, ձեզ ատոմը ծերանում է, ատոմը ունի տարիք, ատոմի մեջ էլեկտրոնները դժվար թե, չէ՞, հետեւաբար ի՞նչն է ստիպում, որ այդ process-ները մենք վերապրենք եւ զգանք։ Ստիպում է մեր գիտակցությունը, մեր ճանաչած իրողությունը, այն ինչ որ մեզ հրամցվել է կամ ինչ որ փորձի առումով մարդը հավատացել է, որ սա է իրականությունը, եւ դա էլ դառնում է աշխարհ։ Հիմա եթե աշխարհի վերջը գա, այդ հասկացողությունը իմ համար մի քիչ անհասկանալի է թվում, որովհետեւ որոշ մարդկանց համար աշխարհի վերջ կգա, որտեղ իրենց աշխարհը փոխվում է, բայց վերջը որպես այդպեսի նույնպես գոյություն չունի, այսինքն ինչ որ ավարտից հետո սկիզբել է գալիս։ Իսկ ինչ վերաբերում է, որ կատակլիզմային ինչ որ վիճակներ, մոլորակը պայթի եւ այլն, դա արդեն ուրիշ թեմա է, որը լուրջ չեմ վերաբերվում ես ինքս։ Կրկին մեր հետևորդների հարցերից, պարոն Հովանսյան, տեսեք, շատ ժամանակ հմայիլների, գուշակների մասին շատ են խոսում, շատերն էլ օգտվում են նրանց ծառայություններից, եւ այսպիսի մի հարց մեր հետևորդներն էին հղել, ուզում էին ձեր տեսակետը իմանալ այս առումով, ասում են, որ գուշակներ, հմայիլներ դառնում են մարդիկ, ովքեր ճակատագրով պետք է դառնային հենց այդ, այսպես գուշակություն անողը, չգիտեմ, այդ ամենը կրողը, հա։ Իրականում ճակատագիրը, աստղերը կարող են նման ինչ որ կոդեր տան մարդուն, ի ծնե, որ հետագայում դա դառնա իր ապրելակերպը, կենսակերպը։ Հնարավոր է, քանի որ այդ ձեր նշած գուշակ, մի քիչ կխնդրեմ պարզաբանել, թե գուշակ ասելով մենք ինչ ենք հասկանում, այսինքն ինչ որ երևույթները կանխատեսումը, այո, կանխատեսում, պայծառատես, ով ճակատագիր է գուշակում, ասում է, դե տեսեք, դա նորություն չի, դա միշտ եղել է մարդու հետ, եւ հին ցիվիլիզացիաներից, Եգիպտոսով, ներկայիս Հնդկաստան եւ այլ, այդ ամեն ինչը կա, գործում է, բայց պետք է հասկանալ, որ նույն իրենք էլ կարող են գործել տարբեր դաշտերում, այսինքն եւ մարդուն օգնելու նպատակով եւ հակառակը, քաոսային էներգիաները շատացնելով, կա այստեղ կարգավորվածություն, կոսմոս եւ քաոս, չէ՞։ Հիմա այս, եթե տարբերակենք այս երկու դուալիստական էներգիաները, դրական եւ բացական, լավը եւ ատը, այսպես կոչված, ապա այս դաշտերում նույնպես գործում են նման էներգիաներ, որոնց կարողը ժամանակ առ ժամանակ դառնում են նաև մարդիկ։ Եվս մեկ անգամ ցանկանալով կամ չցանկանալով, գիտակցելով կամ չգիտակցելով։ Եվ այստեղ նույնպես կա որոշակի խնդիրներ, այսինքն միանշանակ դրանք լավը չեն կարող լինել եւ ատը չեն կարող լինել, որովհետեւ պահիտակ կարող են փոխվել։ Չէ, հարաբերական չի, բացարձակ հստակ է, եւ այդ հին պայքար կա, որ այդ բարի ու չարի անվան տակ է մարդուն հասել, բայց դա ավելի խորը պատմություն ունի եւ մեծ հաշվով մարդուն այդքան էլ չի վերաբերվում, ավելի հին է։ Այսինքն վերադառնալով հարցին, գուշակներին ինչ որ որակավորում պետք է տանք, թե ոնց։ Այո, առհասարակ մարդը ծնվում է ու իրեն ճակատագրով ի վերուս տրված է, որ նա պետք է օրինակ գուշակություն անի կամ պայծառատես լինի կամ թղթուգիր անի կամ եւ նմանատիպ այլ բաներ, հա։ Դա ինչքանով է իրատեսական։ Դե իրատեսական այնքանով, որ դրանք կան եւ մարդիկ կան, որ դիմում են եւ այդ բիզնեսը տեղի է ունենում։ Այսինքն մարդը արածը ի վիճակի է կարողանալ նրան դիմած մարդու ճակատագիրը փոխել։ Եթե դիմողը տվյալ մարդկանց իր կյանքի իշխանությունը, որ ինքը իր կյանքի հանդեպ ունի մեծ իշխանություն, այդ իշխանությունը տալիս է կամովի ինչ որ մեկին, պարտադիր չէ դա իմ ձեռքս գուշակ կամ հմայիա խոս լինի, դա կարող է լինել սովորական հոկեբանը, ասենք մենեջերը, այդ ժամանակ հա որոշակի առումներով տվյալ X անձնավորությունը կարող է ազդեցություն ունենալ տվյալ մարդու կյանքի վրա, այդ թվում նաև ճակատագրական,
Եթե այդպես է հարցը։ Պարոն Հովանեսյան, տեսեք, տարածված կարծիք կա, որ աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում, ինչպես անել, որ այդ հուշումը տեղ հասնի։ Պետք է ոչ մի բան անել, ոչ մի բան պետք չի անել, ովքեր որ զգում են, հասկանում են, զգում են եւ կիրառում են։ Այստեղ խնդիր չկա դա սարքելու այսպես պոպուլյար չափից շատ հասանելի։ Ճիշտ ասած, հենց այս ջրոսի դարաշրջանում, որ ամեն ինչ բաց է եւ ազատ է, դրա մեջ մտնում է նաեւ օրինակ մեր խոսակցությունը։ Ժամանակին դա երբեք տեղի չեր ունենա երկու կողմից։ Դուք էլ չեք կանչի, ես էլ չեի գա, օրինակ։ Բայց քանի որ փոփոխություններ կան եւ մարդը պետք է արդեն իմանա այն, ինչ որ երկար ժամանակ փակված է եղել եւ իր ցանկությունը մեծ հաշվով, դրա համար մենք զրույց ենք ունենում։ Թե զրույցից քանի հոգի կօգտվի, ինչպես կվերաբերվեն, դա արդեն յուրաքանչյուրի անհատական հարցն է։ Այս առումով, հա, շատ բաներ հիմա կարելի է ասել եւ այդ կարելին եւս մեկ անգամ գալիս է նրանից, որ ընդհանուր ցանկություն կա արտանալու։ Արտանալ ասելով, ես ինքս նկատի ունեմ ենթագիտակցական եւ անգիտակցական, այսպես ասած, անջատված զոմբիացած կյանքից դուրս գալ ինքնագիտակցման շերտ։ Այստեղ նույնպես ճանապարհ կա անցնելու, այսպես թող չկարծեմ, որ Գյուրջիևն էր, հա, ժամանակին ասում արտանա, քնած մարդը եւ արտանած արթուն վիճակը արվելյան փիլիսոփայություններ են ասում, միստիկան, թող չկարծեմ, որ արտնացան ու վերջ, այսպես քնած էին, զարթնեցին ու ամեն ինչ հիմա այսպես լավ գնալու է, այդպես չի։ Այստեղ նույնպես ճանապարհ կա անցնելու եւ մարդը որպես տեզերական գոյացություն, տեզերքի մասնիկ պետք է լիարժեք բացի իր կարողությունները եւ ինքնաճանաչ դառնա։ Այժմյան միջին վիճակագրական մարդը մոտավորապես ինչպես է ապրում։ Ես ինչպես դիտարկել եմ, ասեմ, դուք կհամաձայնեք կամ չէ կամ կավելացնեք։ Ծնվում է, գնաց մանկապարտեզ դպրոց, այնտեղ սկսեցին լիքը բաներ բացատրել, որ ինչպես պետք է ապրել, ով ինչ մասնագիտություն ունի, հասարակության մեջ ինտեգրման process-ը սկսեց։ Հետո որոշում են, որ շարունակեն, ասենք, բուր գնան, որ ավելի մասնագիտանան, միտեղ աշխատեն։ Մտավ միտեղ աշխատեց, սկսեց հարկերը վճարել, տարբեր հոգսեր, լրիվ կենցաղի հետ կապված եւ մի օր վերջ։ Արդեն սպառվեց, չէ՞, կենսական էներգիան գալիս է մահը։ Հիմա մոտավորապես քան դար այդպես գնում է։ Արդյոք մարդը հենց դա է։ Մենք պետք է սոցիումը ծնվենք, այսպես տարբեր վերահանգներով ապրել, դա է թե չէ։ Եթե ձեր նշած են հարցերին վերադառնանք ուշակ եւ այլն, որ միստիկ ոլորտին են ավելի գնում, դրանք մի փոքր ավելի, չգիտեմ, ինչ եղանակներով, միշտ որ համաձայնեմ դրանց հետ, փորձում են ցույց տալ, որ մարդը բացի այդ ամենից, հարկատուի եւ այդ process-ի մեջից, հա, այդ ենթակայի մեջից, նաեւ ուրիշ էներգիաներ ունի, որոնց հետ կարող է հարաբերվել։ Եվ պետք է հարաբերվել իրականում։ Եվ առանց դրա էլ չկա։ Սենց թերնից ինչ որ մի էներգիայի հետ դուք կապված եք կամ մի քանի էներգիաների հետ։ Դրա համար ժամանակն է, որ մտածեք եւ որոշակի ընտրություն կատարել։ Մեծ հաշվով ընտրությունը արդեն կատարված է զանգվածային առումով։ Ուղղակի փուլեր կան, օրինակ ներկայիս փուլը նույնպես դրանցից մեկն է, որ եւս մեկ անգամ ընտրության հնարավորություն է տրվում մարդուն, թե ինչպես շարունակի իր անհատական կյանքը։ Եվս մեկ անգամ հնարավորություն է տրվում այդ փոփոխություններին արագ ինտեգրվել եւ միանշանակ կոտրել բոլոր շաբլոնները։ Փետրվարի 1-ին դուք նշեցիք, որ արևելյան նոր տարին էր, վագրի էներգիան արդեն մոտիկացավ, ինտեգրվեց, մի խոսքով մտանք դրա մեջ, եւ այսպես նումերոլոգիական էլ այսպես իմաստ կա փետրվար ամսին, փետրվարի 2-ից երկրորդ ամիսը 2022 թվական, մինչեւ փետրվարի 22-ը, էլի երկրորդ ամիս։ Այսինքն երկուսների այդ դասավորվածությունը, չգիտեմ, էլ երբ կկրկնվի կամ կկրկնվի թե չէ, դժվար է ասել։ Ամեն դեպքում դա եւս մեսիջը կարևոր այսպես փուլ է, որ հնարավորություն է տրվում այսպես ամփոփել ամեն ինչը, մի կողմ դնել հինը, եթե ցանկություն կա, ու անցնել առաջ։ Բացի այդ, այս շրջանում նաեւ միավորված են այնպիսի հզոր մոլորակային էներգիաներ, ինչպես Մարսինը եւ Վեներայինն է, եւ դա նոր լիցք է տալիս, կարծես թե
նոր լիցքով, նոր էներգիայով բախվել այն խնդիրներին կամ այն դժվարություններին, որոնք մարդը զգում է կամ ինքը իր առջև այսպես խնդիր է դրել եւ լուծել դրանք իհարկե։ Ուղղակի նշեմ նաեւ, որ էներգիաները այսպես բավական բալանսավորված են եւ պոզիտիվի եւ նեգատիվի գրեթե բալանսավորում կա, դրանից ելնելով էլ մենք ասում ենք, որ ընտրություն կա, թե որ դաշտում կլինեք։ Որ համաստեղության նշանների նկատմամբ վագրը ավելի բարեհաճ կգտնվի եւ որ համաստեղություններն են, որոնք որ պետք է այսպես ավելի զգոն լինեն, այդ առումով կարող եք որոշակի փակակցել բաց։ Դե քանի որ մարսի տարին է խոհերի եւ կարիճների համար շատ կարեւոր շրջան է, որ իրենց ամբողջ կյանքը վերադասավորեն, նոր էներգիաներով դիմավորեն, ավելի ճիշտ դիմադրել նույնպես, քանի որ այս դիմադրելու խնդիրները կառաջանան, քանի որ այն, ինչ որ մենք անվանում ենք հին եւ կարծրացած շաբլոնային, իրեն շերտ առ շերտ դրսեւորել է տալիս, այսինքն մարդուն թվաց, թե որ հաղթահարեց գնաց առաջ, բայց մի բան էլ բացվեց, այսինքն այստեղ անելու շատ խնդիր կա ինքնագիտակցման մեջ, եւ այս երկու նշանները որպես մարսի էներգիայի կրող մեծ դերակատարում ունեն եւ շատ կարեւոր կլինի, որ այս տարվա մինչեւ 2020 թվականի 23 թվականի ուրեմն մարտ ամիս կարողանա հնարավորինս լայն կիրառեն այդ ամբողջ ուժը եւ ամբողջ մտադրությունները, ամբողջ էներգիան կառուցողական ինչ որ ունեին։ Ջրային նշանների համար նույնպես շատ կարևոր է, քանի որ ջրային վագրը ամեն դեպքում եւ այդ ազդեցությունը նույնպես փոխհամագործակցման կողմից։ Այսինքն ջրհոսներ, խեցգետիններ։ Ջրհոսները ջրային չեն, խեցգետին, ձկներ եւ ջրային նշաններից երրորդը խեցգետին, ջրհոս, ջրհոս, ինչ փոթրած խեցգետին քիչ ձկները եւ խեցգետինները։ Բայց երեք չէին։ Կարիճը կներեք։ Հա, կարիճը։ Այստեղ այդ պահը մի քիչ բան։ Այսինքն խեցգետին, ձկներ եւ կարիճը։ Այս երեք նշանը որպես ջրային նշանի կրողներ, հեղուկի կրողներ, նույնպես իրենց տրանսֆորմացիաները լայնորեն կարողանան կիրառեն։ Մտածեք, կարիճը երկու անգամ է կրկնվում, այսինքն եւ գրակային առումով է իր ուժը մեծանում եւ տարվա լայն իմաստով որպես նաեւ վագրի էներգիան իր մեջ ներմուծող։ Մնացած նշանների վրա նույնպես ազդեցություն կա, ես չեմ ուզում առանձնացնել, քանի որ անհատը ունի բազմակի շերտ եւ բոլոր նշանների ազդեցությունը ըստ անհատական հորոսկոպի տարբեր ձևի է բաշխված, այսինքն շատերի մոտ կարող են լինել կշերք, բայց ունենան շատ մեծ կարիճի էներգիա, կարող են ունենալ ջրհոս որպես արևային նշան եւ այլ էներգիաներ, որոնք կապված են մեր թվարկած նշանների հետ, բայց եկեք այս նշաններին առանձնացնենք, հա, խոյ, կարիճ, ձկներ եւ խեցգետին, այո, դրան մի փոքր առանձնահատուկ կարելի է վերաբերվել, դա չի նշանակում, որ մնացած նշանները ինչ որ թերանալու են կամ բացարձակ։ Նրանք առավել շատ առաքելություն ունեն անելու։ Ավելի կարևոր է, այո, այս նշանների դեպքում եւ նրանց համար, ովքեր որ ծնվել են վագրի տարին, կապույտ ջրային վագրի տարին, միայն վագրի տարին բավական չի։ Պարոն Հովանեսյան, եւ ուզում եմ մեր զրույցը ամփոփենք լավատեսական այսպես նոտայով, ինչպես որ սկսեցինք, ինչպես անել, որ այ ինչպես նորից վերադառնանք մեր զրույցի սկիզբը, որպեսզի կարողանալ աշխարհին համընթաց մարդ անհատը կարողանա այսպես փոփոխվել եւ փոփոխության ենթարկվել լավ իմաստով, եւ դա որևէ բացասական հետեւանք չթողնի։ Օրինակ, ինչ որ մի օրինակ բերեք, չգիտեմ, խորհուրդներ, ձեր խորհուրդները մեր հետևորդները շատ լսում են ու վստահ եմ ինչ չենների, որ այս հարցը չտայ ձեզ։ Շատ բարի, բայց խորհուրդի կարիք չկա ընդհանրապես, քանի որ անելու պրոցեսն էլ յուրաքանչյուրից շատ ինդիվիդուալ է կախված, այդ երևույթները, անելիքը շատ ինդիվիդուալ է եւ հիմնականում կախված է ինքնաճանաչման հետ։ Այսինքն ոչ մեկ կամ ոչ մի բան ձեր փոխարեն չի անի այն, ինչ որ վերաբերվում է ինքներդ ձեզ։ Ձեր կյանքի տնօրենը եւ իշխանությունը ունեք միայն դուք։ Դուք եք որոշում այդ անելիքները, process-ները, ում հետ շփվեք, ինչի հետ շփվեք եւ ինչ նուրբ էներգիաների հետ շփվեք, եւ ըստ համապատասխան նաեւ տեղի ունենում արձագանքը։
Սա կարմիկական process է, այսինքն եթե մարդ ինչ-որ մի բան անում է ջղային վիճակում կամ նեգատիվ էներգիան իր մեջ այսպես գեներացնելով, բնական է, որ վաղ թե ուշ իր արածի այսպես արդյունքը կհանդիպի իրեն, ճիշտ է, եւ հակառակ, այսինքն եթե մարդ ինչքան ինքնաճանաչի, ինչքան որ լոյալ է վերաբերվում շատ երևույթների, չի իր մեջով ամեն ինչ անցկացնում, այնքան շատ հնարավորություն ունի ինքնաճանաչ լինելու եւ հասկանալու, թե ինչ է կատարվում։ Իսկ գլոբալ առումով կարծում եմ արդեն ամեն ինչ տեղի է ունեցել, որ հասկանանք, թե ինչքան սուտ աշխարհում ենք ապրում, ինչպիսի կեղծիկներ կան, ինչպիսի ձևերով են այդ կեղծիկները գալի հասնում, եւ այս ամբողջ թողբոհի մեջ իրականում ավելի մեծ պոզիտիվ կա, քան նեգատիվ։ Պոզիտիվ այն առումով, որ վերջապես հասկացանք, թե որտեղ ենք, ովքեր են ինչ անում եւ ինչի համար։ Կարծում եմ ամեն ինչը պարզ է, ուղղակի այստեղ ցանկություն պետք է լինի դա հասկանալու եւ այսպես գիտականորեն վերլուծելու։ Իսկ հատուկ ցուցում չի ասի, որ ինչ որ բան պետք է հատուկ անել, որ ինչ որ լավ լինել։ Սա կախված է յուրաքանչյուրի անհատական կյանքից, միգուցե այդ process-ները իրենց հետագայում ավելի պետք է լինեն։ Օրինակ, պարոն Հովանիսյան, մեծահասակների իմաստուն մարդիկ, օրինակ, երբ որ մեկը մի վատ բան է անում, ասում են գնա հայելու առաջ կանգնիր եւ ինքդ քեզ հետ խոսիր, փորձիր քո դրական եւ բացասական կողմերը ինքդ քեզ համար առանձնացնել եւ այդ կերպ փոխել քո աշխարհայացքը, քո կենսակերպը, օրինակ դա կարելի է օգտագործել այս դեպքում։ Ընդհանրապես հայելու ուժը Չէ, հայելին ուժ թեմա է, իհարկե, հայելու ուժի մասին երկար կարելի խոսալ, տարբեր process-ներ կան ստեղ, այդ թվում նաև միստիկ, բայց այդ ձեր օրինակից ես հասկացա, որ երկխոսության մասին է։ Այո։ Մարդը այդ ժամանակ միշտ երկխոսության մեջ է։ Միշտ փորձում են ինչ-որ ջղայնությամբ նեգատիվը բաց թողնել։ Եթե այդպիսի process կա, եթե նեգատիվը այդպես բաց եք թողնում, ինչի՞ մի օր չեք լրիվ ազատվում այդ նեգատիվից։ Այսինքն ջղայնության ժամանակ դուք նեգատիվով այդ բաց թողնելը իրականում թուլանալն է։ Թուլանում ընկնում եք, մինչև ուժերը հավաքվեն, հետո տեսնեք ինչ արի լինում։ Այս ժամանակ նեգատիվը չպրծավ։ Ուղղակի դա պետք է տրանսֆորմացնել կամ ուղղակի դա որպես երևույթ կամ հասկացողություն հանել ձեր արժեհամակարգից, հա։ Իսկ հայելու մասին կարևորություն չտալ, շատ ժամանակ ինքներդ ձեզ կարևորություն շատ չտալ։ Երբ որ դուք զգում եք, որ ինքները ձեր հանդեպ շատ է կարևորություն տալիս եւ անթատ մտահոգությունների մեջ եք, թե վաղը ինչ կլինի, այսօր ինչ պետք է անեմ, նշանակում է մի պա պետք է դադար տալ եւ մոռանալ ինքները ձեզ։ Ուղղակի։ Օրինակ, ձեւերից մեկն է դա։ Իսկ ինչու հենց հայելու մոտ են, որ ասում են հայելու մոտ խոսիր կամ ջրի մոտ խոսիր ինչ որ մի բան բանի մասին, անպայման դա իր դրական ազդեցությունը կունենա։ Որտեղ հայելու մոտ մարդը ինքն իրեն է տեսնում, համենայն դեպս տեսնում է այն այսպես ֆորման, որը ունի։ Դերդը չի նշանակում մարդն է դա։ Ամեն դեպքում սա ինչ որ հոգեբանական երևույթ է լինի իր մեջ, որովհետև ինքը իր հետ մենակ մնալով ավելի անկեղծ կարող է լինել։ Մեծ հաշվով ձեր օրինակների ամբողջ գաղափարը անկեղծության մասին է։ Եթե մարդը ինքը իր հանդեպ անկեղծ եղավ, շատ հարցեր հեշտությամբ կլուծի։ Չնայած տհաճ process-ների կհանդիպի այստեղ, դժվար կլինի այդ անկեղծությունը պահել կամ ընդունել ընդհանրապես, բայց դրանից էլ շատ բան է կախված։ Այսինքն անկեղծ լինել, անկեղծությամբ ապրել, որտեղ ինքնախափելության process-ը շատ ավելի խորն է գնում, քան մարդիկ մտածում են, եւ շատ ժամանակ հենց դրա հետևանքով են որոշակի բարդություններ տեղի ունենում, որոնցից ինչ որ մի պահ նույնիսկ ազատվել նա դառնում անհնար։ Եվ պարոն Հովանեսյան, վերջում, եթե ունեք խոսք մեր հետևորդներին, ձեր հետևորդներին, խնդրում եմ ձեր խոսքով ամփոփենք մեր զրույցը։ Չգիտեք, հատուկ խոսք չունեմ պատրաստած եւ ինչ որ ցանկություն չունեմ, որ այսպեսին դառնան, այնպեսին դառնան, եղեք այնպես, ինչպես կա, կյանքը ընկալեք ինչպես որ դուք եք ցանկանում, ինչպես ձեզ է հասու։ Ուղղակի չմոռանաք, որ մենք բոլորս եւս մեկ անգամ մեկ ամբողջ էներգիայի մեջ ենք գործում եւ տարբերակումները շատ պատրանքային են։ Ընդհանրապես դա կարծեմ։
Շնորհակալ եմ։ Մեկ ընդհանրություն կա եւ բազմակի այդ ընդհանրության դրսեւորումներ, ինչպես արևը մեկ լուսատու է, մեկ ուժ ունի, բայց միլիոնավոր, միլիարդավոր ճառագայթներ ունի, որոնք իրենց հաջողականության մեջ տարբերվում են, նույնպես եւ մարդը։ Սա ուղղակի հասկանալով կարծում եմ շատ բաներ, որ մարդիկ կհասկանան եւ շնորհակալ եմ ձեզ, պարոն Հովանեսյան, գրագետ եւ ճանաչողական զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։